Քանի ոստիկաններ ապահովում վարչապետի ամտանգությունը այս մոտավորապես չեմ կարող ասել, ես այստեղ չէ, 3500 չեմ կարող ասել։ Նիկոլ Փաշինյանը անձնական անվտանգություն ունի, նրա անվտանգությունը առանց այդ էլ մեծ թվով թիկնապաններ ապահովում են։ Մենք ապահովում ենք հասարակական անվտանգությունը։ Այսինքն հասարակության թե հասարակական, ի՞նչ է նշանակում։ Հասարակական անվտանգություն։ Բայց քաղաքացիները չեն կարողանում, կներեք, քաղաքացիները չեն կարողանում Արամի փողոցի բնակիչները, Բուզանդի բնակիչները չեն կարողանում մետրոյից դուրս գալ եւ գնալ իրենց տուն, որովհետեւ ԱԱՑ-ն ու ոստիկանությունը փակել էր այդ մարդկանց ճամ։ Ուղիղ եթերում հերարցակվել։ Գալունը, եթե նման խնդիրներ կար, ասում եմ բոլորին։ Օրինակ, մեզ մի քանի դեպք այդպեսի հանդիպելա, որ մարդը փորձել է ոստիկանական պատնեշից ներս գտնվող իր մեքենան։ Մենք եթե նման դեպքեր կան, մենք բոլորը ուսումնասիրում ենք, ես ձեզ վստահեցնում եմ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ դեպք չի կարող անհետևանք մնալ։ Շնորհակալ ենք, որ անձնագրել եք, մենք բոլորը ուսումնասիրում ենք, վստահ ենք։ Այսինքն դուք բացառում եք, որ Նիկոլ Փաշինյանի անվտանգությունն է ապահովել։ Ըստ էության բացարձակ բիրտ ուժ չի կիրառում եւ բիրտ ոստիկանություն դրանք ընդհանրապես դրանք ընդհանրապես ոստիկանների քանակը դա չի նշանակում որ բիրտ ուժ է կիրառում որ հերթով ասեք հերթով արծեք դա ծոցը որ Նիկոլ Փաշինյանի անվտանգությունն է կապվում եթե այսպեսի բիրտ ոստիկանություն չի տեսել այսինքն ընդդում են որ ուժ է կիրառել ոստիկանությունը իրենց նկատմամբ հաշվի առնելով նաեւ Իշխան Սաղաթելյանի դեպքը ինչպես կարծեք տեսեք այստեղ այո ես ոչ ես կարծում եմ որ ոստիկանությունը անհամաչափ ուժ չի կիրառել եթե Բերման ենթարկելու ընթացքում իսկ Բերման ենթարկել ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ անձը պետք է տեղափոխվի ոստիկանության անպատասխան ստորաբաժանում եւ եթե անձը կամավոր ներկայանում եւ մոտենում է հետեւում է ոստիկանի պահանջին, ապա այստեղ բնականաբար որևէ խնդիր չի առաջանում։ Իսկ այն դեպքերում, երբ փորձում է դիմադրել եւ չի ենթարկվել ոստիկանի օրինական պահանջին, Բերման է ենթարկվում։ Իսկ Բերման ենթարկելը դրանք արդեն իրավական հետևանքներ են, որոնք որ կարաշացնեն այն պատասխանը։ Մի 5-6 ոստիկան հարձակվում են տարեց քաղաքացու վրա ու իրեն այսպես թևերը օլորելով, մեկը ոտից բռնելով, այդ քաղաքացին ոչ մի բան չի անում, չեն էլ ասում, հարգելի քաղաքացի, արի գնանք, որ քաղաքացին դիմադրի, որ նոր իրենք հարձակեն։ Ինչու է այդ աշխատում ոստիկանությունը։ Ուղղակի հրավիրել, այդպես բոլոր դեպքերում մենք փորձում ենք սկզբում հրավիրել, ոչ, մենք վաղ չենք տրամաբանությունը որտեղ է գտնվում որ ասում են շատ գեղեցիկ հնարավոր են լինել նաև դեպքեր չի բացառում սակայն դրանցով կրկնվում իրականացում են ծառայական քննություններ արդյունքների մասին մենք ձեզ անպայման կտեղեկացնենք առանձին մենք բոլորը կտեղեկացնենք ոստիկանապետ եք հիմա ասեք ծառայական քննության արդյունքում ինչ հետևանքներ ունեք դուք անգամ 12 ոստիկանով ծեցի ենթարկված վաղուտի դեպքով չունեք ծառայական քննություն այո որովհետև դրանով կա հարուցված քրեական գործ ծառայական քննությունը տվյալ պարագայում կասեցվում է ահա եթե կա քրեական գործ քրեական գործը նորմալ քննություն իրականացվում է